ես ուզեմ ամային տանամ Գերմանիա։ Թող ընդեղել ստուգեն, թող ընդեղել ասեն։ Հետո մենք կորոշենք ինչ ենք անում։ Ես էլ քեզ կանչել եմ, որ ասեմ, դու ճիշտ ես։ Ու այն վերաբերմունքը, որ քո հանդեպ են թույլ տալիս, դա սխալ է։ Վիրատությունը պետք է նրա համար, որպեսզի ուռուցքը հեռացնենք։ Նոյ սպասի, նոյ։ Ոնց քեզ կապտակ է իմը, բայց իմ հասակը թույլ չի տալիս դա անել։ Լուսինեի հետ ամեն ինչ նորմալ է։ Դրա անունը չտես։ Ավելի քույրը դիտեք այսօր ժամը 8-ին։